Ինքը արդեն դավաճան չէ, ինքը թշնամի է։ Համարի ինքը ադրբեջանցի է։ Ինչ է ուզում Ադրբեջան, վերացնել Հայաստան Հանրապետությունը։ Ինչ ասում Նիկոլ Փաշինյանը, վերացնել Հայաստան Հանրապետությունը, ինքը ադրբեջանցի է։ Դալի ջան, այնց սիրուն ալնելու այդ օրը, երբ որ ասենց մեքենաներով, եթե այդ մարդը շարունակի իշխանավարել, մեքենաներով ասենց այդ վրացական դեպի Վրաստան գնացող ճանապարհները պրոբկեք են ելել։ Սա ուզելու են փախնեն Հայաստանի Հանրապետություն։ Տեսանք, Արցախում տեսանք դա։ Այդ նույնը կրկնվելու Հայաստանի Հանրապետության։ Պիտի Հայաստանի Հանրապետությունը չլինի, որպեսզի Նիկոլը հանգիստ այլևս իշխանության չլինի։ Իրան որ պատասխանատվության չենթարկվի։ Պատասխանատվության չենթարկվի միանշանակ։ Պետք է Հայաստանի Հանրապետություն չլինի, որ ոչ միայն ինքը, այդ եվրոպական կուսակցությունը, հանրապետություն կուսակցությունը, այդ իրանց բաներով, թափթփուկներով, բաներով չլինեն, պատասխանատվության չկանչվեն։ Հասարակ մի հատ հարց է, ծեծի պատմությունը։ Այդ մարդուն համ դատ է հասնում, համ գործից պիտի հանեն։ 7 տարի քրեական բան է հասնում։ Մարդուն ծեծելն արգելված է Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ։ Չէ, պարզվեց դա Կրեմլի։